Bari Luis'em asum, ces bolorit. Bari kesorem asum, ces bolorit. Ես դրել բարամբ մահերախոսով գնա վիտամինդ կեր, մինչև ես այս ծուն է պնը, դե գնա։ Ես ալ որոշել եմ գոնե, գոնե։ Ինչ համանք գնանք ռուսերենի պարապունքի, թե չէ Ալեքսը շատ այլի հետ ընդրում է եղեք ճան։ Հիմա առավոտ պար լուսով մի հատ սուրճ ենք, վայ, չեք էր ասում, վայ Անահիտ, հեռախոսը ճիշտ տեղում չի։ Հիմա առավոտ պար լուսով մի հատ սուրճ ենք, հետո նորից դու եմ ուզում թեր խաշեմ, դա կլինի մեզ նախաճաշ, թե արդեն ճաշ, որովհետև ժամը 12:20, ոյ ես ինչ շատ է, պես օգեր վերցրե ավտոմատաբար կթալը լիքը, 12:20 կլինի երևակայի, նոր ես սկսում եմ իմ հորվա վիլոգը, որովհետև հետ եմ, որ ասմա խելքի գալը չի ստացվում, հաստատ տենցը, տնական ձուն եմ, լվացած մաքուր, պրոստը տնական ձվերը սենց կարմիր են ու աչկերով, մի ձևի խալերով, վերջը, տնել թող թեր խաշլնի, կոկորդի համար հազի, համար լավա, սուրջի կեպի, հետևից էլ ձում կդնեմ, հետո արդեն Ալեքսիս կգա գնայի, ուրեմ ներեք ետ ալավեր գոնե, գործերիս հսկայական մաս նարեցի, այսով եղանակ կարքին արդեն սյո, աշուն եկա, վասան բարև ձեզ, ես հաստարվել եմ ձեր մարզում, արդեն կարքին հավեսով, մրայլ, ծուրծ, սարը, աշնանը բնորոշ եղանակը, սենց ասեմ, որ ճիշտ ասեմ, հա, այնպես չի, որ արդնացել եմ ու տեղից ես վեր կացել, չէ, շուտ եմ արդնացել, ուղակի այնպեսակ չէ կարողանում, չէ հավակվում, որ վեր կենա, որովհետև մի էլ հազարդրն էլ, կոկորդս ցավում եմ, այն որ վերջը լինի արդայնացնողը, այստե հիվանդությունն էլ ամարդու համար, հետ էլ հերիք չի ժողովորդ առավոտ բարելուսով, ես իմ հետևորդու հիներից, ռոզա տատիկ ունեմ, ում շատ շատ եմ սիրում, նենց հավես բան էր ուղարկել, տեսա երիս, որտեղ այգեծորի հետաքրքիր տեսաժան տեղ ունենք էլի, դրա լինքներ ուղարկել,
Ve gel bana. Ve atlar haves o siyum tahki buket. U asma ana hiçan aravot parlusov vayeli. Elçi gidivo ana hita aravot parlusov. Hamçın şuma serşat parçer. Vons haskatsa. Որով հետև կիտրոնը կերակերա համարյա թե կես կիտրոն եմ ես կերել կերակերա տեսա որ ուզում էի բնական տենց էլի իչներ իմ ճնշում Ենել ինքը չուզեց։ Վերջը արդեն տեսա, որ էլ ճարչում եմ, ասեցի լավ է, բերտեղ խմեմ։ Ես ինչ չտանջեմ այդքան։ Համի մնացել է այս վզիս հատվածը, որ էդ էլ անցնի, բայց ուզմա թե չցավա։ Ես Ալեքսին խոստացել եմ, որ տանելու եմ պարապունքին։ Երեքվա բլինջիկները նայեք ծածկել էի ակուրատնի։ Ինքը բացել է, իրան տիրություն արել։ Հետն էլ ինձ եկել ասում է, մամա, ես տելեֆոնը քաշեցի։ Բիլինչիկ նա չէ սիրում նա ասում իրա նման չեմ կարա ասում ու բիլինչիկ կերա դե բա թող ուտի սրտիկ մի քիչ կամ անց հա ախպերս ջան ու մի անգամից արթնանալուց հետո հագնվեցի դրսի սվիտրը վայան տրեվա հա կալիս Լավ չի։ Հուսանք մինչև երեկը կկտրվի, աշնան առաջի անցրև արդեն։ Դրամար է գեղանակի փոփոխության հետ, հիվանդ մարդուն ինչ ա պետք չէ, որ ավելի թուլանա։ Բայց ոչինչ, դա էլ են քաղթահարելու։ Սա ես չի մնալու հաստատ։ Իպր թե որոշել էի, ասեցի ես որ մի հատ ռուլետ տխեմ։ Ես իմ տղեն կարոտել արդեն։ Մամ կարողա բուլկի տխենք, մամ կարողա ես տխենք, մամ կարողա են տխենք ու։ Մամը ոչ մի բան էլ չի անում փաստով են։ Իմ հետևորդուհիներից, տատիկներից, Ֆլորա տատիկն էլ է հիվանդացել, ոնց հասկացա, առողջություն եմ ցանկանում բոլորիդ, նամանավանդ Ֆլորա տատիկին, որովհետև ուրիշ են իրանք, չգիտեմ, Ինքան սեր ու ջերմություն կա իրանց մեջ, մարդկանց օրինակ ջահել տարիներից ինձ թվում էր, թե սեր ու ջերմություն ջահել եռանդուն տարին, բայց հավատացեք, այս 40-ից այս կոմում ավելի ուրիշ հետաքրքիր ձևով ստացվում մարդուկին հարաբերությունները, իսկ այն որ նայում էի իրանց, դե տարիքով են իրանք բավականին, այսերը հենց դա է, ոչ թե սովորական սերը։ Անձրևն եկավ փաստում եմ։ Ոչինչ կարևորում մեր փողոցները սարքել են, հավեսով սիրուն մեր ու տղա, ամեքս մեր ձոնցիկով կգնանք։
մտածմեր, հվածքիս մի մասն էլ այսօր անեմ, բայց թե չեմ անի ոչինչ։ Սրտիկ ջան, ոնց որ ուրիշ բան ես էլ նայեմ։ Չէ, չէ, ռուսերեն է նայի, ցավը տանեմ։ Ես կխրով եմ քեզանից։ Հա։ Դե որ նա էլ ես չեմ խրովում։ Հա։ Դե որ նա էլ ես չեմ խրովում։ Ասում եմ, դե որ նա էլ ես չեմ խրովում, սրտիկս։ Հետո ես քեզ շատ եմ սիրում։ Հա։ Հա, սիս, անձրև ակալիս։ Որով հետև արդեն աշունա, անձրևների գալու վաղթնա։ Բաշ այդ է, ասը ձիկով իմ ավերվիդա։ Զոն, չիկով կգնանք սրտիկս։ Իսկ իմա։ Դու կունով, ես էլ իմով։ Հա։ Հա, ծավտան։ Բայ Ես եմ առել, էլի սրտիկ։ Հե, մյուս զոնցիկը չի։ Մյուս զոնցիկը պապան աբեր է։ Այս զոնցիկը չեմ կարա դիրա։ Կարանք։ Հա։ Ահա։ Բայց ինձ դասուրը փակեր, եթե ասեմ այդ եմ։ Բայ, ապրի իմ տղեն, դե վեր կաց է, շուտ արա։ Ինչքան ա չէ, հոգատա։ Ենքան հոգատար ու ուշադ իրա են տղեն։ Այսօր երկի չէ։ Ես կել ես ուզում։ Չէ։ Չէ ազիս, այսօր չէ։ Այսօր ես հաց եմ ախկարիս, ես ինչ անեմ։ Բայ ես մեռնեմ քեզ, արա, սրտիս կտոր։ Փագի դուրը, սրտիկս։ Այ, ասված եմ, ես ուշադ։ Թող այդ բալանին։ Բիլինչիկը այդքան շատ է դու այդ գալիս։ Հա։ Ոյ մոմը։ Այսօր վաղը չեք, չէ՞։ Վաղը դպրոց ենք, բայց չգիտեմ կգնաս թե չէ։ Թե վաղը դպրոց չեք։ Վաղը երկու շաբթի Ալեքս դպրոց ենք թե չէ։ Չէ։ Ուրեմն չես գնա։ Գիտեմ դպրոց։ Բայց վաղը իմ ակտարը դպրոց չէ։ Մի ադվազի տեսնում եմ հիմա։ Հաստատ։ Հաստատ։ Բայց ոնց փոքր ամանը մարկեր չարեք, բաբա, սրտի դածրեմ ականից։ Բայց դա տեսա տեսա որ ածրեմ են եկա։ Վայ, ճիշտ ես ասում, հրաս։ Նայք երեխեք, ինքը գիտի ինչ ա կատարվելու, մի վարկյան եմ փախա։ Վայ Ալեքս։ Ինքան հարմար է։ Այսավով մի հատ տակտակուկի, համինքը համել ես, սրտիկ, արի, արի, շուտ արա, մարոշնիկը բախբախը կարդնես, չես արդի թե ծուրտա, հենցը մի վազելու, ուր գնանք, արի, բայց հիմա ծուրտա, բախբախը, այս ծուրտի բարոշնի ոչեն արդում մամը։ Հախի ես ասում, դե առաջարի։ Չէ մուտեր ծիվի, իմ հետ չխոս ասում։ Ավի առաջարի։ Իյ, իյ, ավաչում եմ։
Ինչ ծամանց։ Բայց բայց մենք վաղը դպրոցեր չենք գնալու։ Գնալու ենք։ Բայց այսօր վաղը կիրակի է։ Ապրոդի։ Մի խոճես։ Չեմ ուտելու։ Հասանի հետ մի խաչու։ Մի ես մի խաչու։ Չեմ ուտելու, հետս չխասաս։ Հա։ Պատու չես ուտում։ Ես էլ եմ ուտելու, մեղմեմ սա։ Բայց խոճու դուրա։ Հատես, էստեղ։ Չէ, ուտելիքին տենք չնա։ Ես ի՞նչ կարող կա։ Կարակ մեղա։ Բրնես ուտես սրտիկս։ Չէ, որ բրնեմ, ես ակ փափը։ Հա, դեպեր ես տա։ Դու կերերի։ Չէ, Ալեքս։ Իզու դու գիտես, որ պետքա չջղայնանա։ Դա։ Ամա չկա, ամենահամով բանն է։ Ուհ, Ալեքս, լե։ Մի հատ բաննա, որ իրան համոզելով են։ Այս ավաղը լիաշեքեր չկ, չէ։ Չէ։ Տակատավնա, չէ։ Ես էլ չայ էլ կխմենք։ Չայ է ոչ էլ կխմելու։ Հանց են կխմենք։ Ու կգնանք ռուսեր են։ Բայց դեռ ցուրտ է, ոչ է գնալու։ Ոչ, ցուրտ կա, ջիլը, քո այն բանը կհակնես, այն որ նոր առել։ Կա, բայց ցաուշեր էլ հակնես։ Այն, հա, այդ է կհակնես ու կգնանք։ Էվ որ պորտու արա, որ մտա խանութ, բայց կուրկա չկար։ Ոչինչ, կարող եմ ցավ տամ։ Լավ ձեր ցուրտ։ Կոկով թտտակածավ, չէ։ Իսկ եթե սարս չես բերակեղտոտվի։ Ոչինչ։ Սասեմ։ Լավ։ Էսել ու վսյա։ Լսի բաբա, սվեպ կարաղա գնա կարբիլ է տոտանսուն էր։ Չէ։ Հիվան ժամանակ ոչ մի տեղ չէ։ Պաստորան ասրը վերեք էր։ Սավ ես պակ էտ պատու հանը։ Ոչ էլ պացարը։ Ապրես դու շատ շնորհակալություն անուշ։ Ապես, բայց ես իրանուն էի չա։ Ձվի աման, այլի ասում։ Բայց այդով ամանը քեզ արել, բաբա, դու թե մեկ։ Ես։ Հա։ Հեյա դու էր կեր։ Ես էլ դու տեմ։ Հա, ես էլ մի փոքր բիրիչ կուտեմ, դու էր սրութի։ Ես էլ չայ նեպի։ Ոս թե չայ նեպի, այսինքն։ Մեր դու տարակով։ Դե մեր ես կարամ եք սարուշտ էլ հակնեմ։ Խոսքի որպեր եմ ընտեղ կախը։ Կչորանա։ Իսկ եթե սոնցիկով չեն լիներում, մամա, որ կնա։ Սոնցիկով կգնա, կաս։ Բա, որ ցեղ լինի։ Ոչ, ինչ անեք։ Բա, բայց ոնց եմ գնալու ընկեր, բարա, ընկեր Սիանուշի մոտ, փտուլը փակ կռնի է։ Թաքին կբաց։ Դու կերերի բաբա, ես կուշտ եմ, ես նոր եմ կերը, բարդա խոշրակ։ Մերս։ Նոր եմ կերը, չէ բաբա, հերիքա, հերիք չի թե հերիքա, թե հերիքա, չէ ուտելու։ Հա։ Լավ, լավ, ես մի փոքր ուտում ու չփափի։ Սյանդ։ Չայ նեպի։ Հա, ես արդեն ավքանգըմ։ Հա, սրտիս։ Կարևորը համոզեցի, չի սիրում ինքը, ոչ մի անգամ։ Բայց ծվածեղ գիտեք, չէ ինչքան կսիրի, չափից շատ։ Այդենց բաները։ Մի խոսք։ Սողովուկս, մեկ էդ ես տնականցուն։ Գիտեք ոնց եմ սիրում, լավ արդարխուն, լավ պանիր, ու արդեն լավ պինդեպած ծուղ, ոչ թե թույլ։ Դե էլ չեմ ասում, որ զատիկի ժամանակվա եպված ձվի համնուհոտը համաձայնեք, որ ոչ մի անգամ չեք զգում, չէ,
բացառությամբ զատիկ ի ժամանակ հետաքրքիր է շատ, բայց իմ մոտ տենց է, մի խոսքով, ես էլ իմ ձուն ուտեմ, թե ենք, հետո էլի կհանդիպենք, գնա, ուրեմ նրեխ եք ճան, դե դու կարաս մի բանը չպոկես ալեք ճան, անհնար երևույթը, գնա, հա, բացի զոնձիկը, ուրեմը, հակել ա, բրծել վերխը ալեքսը, բերտեն ամետ ինչ արիր դու, բոգվորը, դեռ ոչինչ փչացրի էլի տղա ջան, ես ինչ արած աստված, ստեղ արի, խնդրեմ, մի տալում փչացրեց այ, ահա, ոչ վերա, դե դուր, դուր, լա թող, բրնի, բայց մեր հում, ինձ լսի, հետ արի ստեղ լա, հետ արի, այս ենց, այս ենց տես, մեկ էլ ասմա, հա էլի սիրուն եմ, կանգնի, իմ զոնձիկն էլ բաց եմ, ու անձրևի տակ լավա չէ, գնում ենք պարապունքի, բայց թե ոչ ինչ կարևորը չորա, ճամպեքը սարկած այլի, ոչ թե չորա թարսասի, տեղ աղտուն եմ, տանեմ թապեմ, այդ տղա, հետ արի ստեղ լա, իյո, բրնի ես մեկը հլա, տանում ենք չենք աղբը, նենք չենք գնալ, ունենց սաղ ծեղա, այ հենց թենց, բայց ոս է ծեղա, մամ այսինքն, այսինքն ծեղա, դե ան ես բաները, չեն ծարա, այդ դու բրնի, չէ դու բրնի էլի, գնացինք, այսինքն չեն գարախինա, չէ, մեկ ինձ սիրում կուրտկեն հակը, իսկական է սեզոնի բանը, երեխեք ճան, վերջապես ես կան որ հետո տանից դուրս եմ գալի, ես ինչ բան էր, համի թե անձրև գրնի, թե ինչ գրնի, դեպա արդեն տարվա այդ ժամանակը հատվածնա, մի խոսքով գնացինք, մի արա, մի արա ամութով ձայն, կոն է մեր հայատուս բայն, միատ մայք ոնցայինք ագուղատ մի դիմում, առանց մի հատ ավելորդ ջրիկ կա թիլանքամ իրավերա չէ տեղայրեք հետ, Ալեքս, ուր, ոգևոր բաց, լականգնի, ու կամանց գնա, տապել սինա է տալ այս, դա այս ինչ ա, դա այս մատարմը, ատարի, վայ ալեք ճան, ահա, արի շորը թան ենք տղա ճան, ծավը տանի մամա, թան,
Պատկանան համպետ բալիկ ունեմ, ես։ Չէ, ինչի դու պետք ապարիկ ունեն, այիր։ Ես արդեն ունեմ կնման լավ բալիկ։ Սպասի, պոգում ես տղաճա։ Սկսա ոնց համեմ։ Բեր, սմայլիկը չպոգենք։ Վերնը։ Oy annem. Bak van tan hamper. Bazı mira apel mandayın el van. Ay Alex Alex. Ötlü lava podcast. Ya da zerke et gönle lav lava el ibala. Çürü pagi, sırpi çove sırpi. Ab sen ve gal nor drak di meç. Et kana ku hamar es lıvat. Ha? Չէ, մեկը դիս, մեկը հետ տեղը դիս։ Դիս։ Դե գնա։ Այ։ Հագա էտ, ընդեղ չենք ուտելու։ Սա։ Այ, տեր աստված։ Չկարացար բացել։ Հի սրտի կսստեղ։ Այ։ Լոլիկ եմ առել, մի երկու մանտարին, ու խանձար, Ալեքսի պահանջների հարկ է, սրտիկս, խրով ես, մոտիկ նստի հա, Ալեքսի ես չեմ, այդ կտրա, հի սրտիկս, Հոտը լավն էր, Ալեքս, չէ? Չսեղ մեզ։ Şimdi çıkartırım ayın balayı. Համով ես։ Ոյ մերնեմ սրտ։ Ես այս սրան է իսպաս։ Ապրես դու։ Շատ ապրես։ Հերիքո դու կեր արևս։
Apresto. De lafa.